Զարուհի Բաթյան։ Շնորհակալություն, Տիկին Սարգսյան, հարցս նախագծին չի վերաբերում, վերաբերում է ոստիկանության վերջին գործողություններին։ Երևանյան ակումբներից մեկում վերջերս գործողությունը իրականացրել ոստիկանությունը, ենթադրաբար, այսինքն որքանով հասկանում ենք, թմրամիջոցների դեմ պայքարի շրջանառությունը կանխելու շրջանակում, քննարկման ենթակա չէ այն փաստը, որ հանցավորության դեմ պայքարը պետք է կոշտ բնույթ կրի և մենք բոլոր ջանքերը պետք է ներդնենք այդ ուղղությամբ, բայց դա երբեք չպետք է ուղեկցվի բռնությամբ։ Սոցցանցերում տարածվել են լուսանկարներ, տեքստեր, տեսանյութեր, որտեղ նաև աշխատակիցները պատմում են իրենց հանդեպ ենթադրյալ բռնության մասին։ Ես ուզում եմ իմանալ, դուք տեղեկություններ ունեք այդ տարածված ուրեմն վկայությունների մասին, և եթե այո, որևէ գործողություն նախաձեռնվել է, ուսումնասիրելու արդյոք որքանով են օրինաչափ եղել գործողությունները ոստիկանության կողմից։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Տիկին Բաթյան։ Մենք այս ամբիոնից տարբեր քննարկումների շրջանակներում արդեն հնչեցրել ենք, որ 2023 թվականը հատկապես ոստիկանության համար թմրամիջոցների դեմ շրջանառության պայքարի տարի է ստեղության, և այս ուղղությամբ ինտենսիվ աշխատանքներ են իրականացվում մեր ծառայության բոլոր ստորաբաժանումների կողմից, և հետևապես ակումբները ևս այս տեսանկյունից բացառություն չեն, որովհետև փորձը ցույց է տալիս, որ հատկապես այդպիսի հաստատություններում շատ ավելի բարձր է ռիսկը թմրամիջոցների շրջանառության, և արդեն իսկ որոշակի դրվագներ ունենք տարբեր ակումբների շրջանակներում, և հետևապես կարծում եմ այս տեսանկյունից որևէ անսովոր բան չպետք է լինի հաշվի առնելով մեր քաղաքականությունը։ Ինչ վերաբերում է բռնությանը, բնականաբար, եթե լինի այնպիսի անհամաչափ ուժի կիրառում, որը կենթադրի պատասխանատվություն ծառայողի կողմից, ապա դա անպայմանորեն վրա կհասնի։ Այս պայդրությամբ ես կդժվարանամ և իրավասու սուբյեկտն էլ չեմ, որ հայտնեմ արդյոք համաչափ է եղել ուժի կիրառումը կամ բռնություն իրականում եղել է թե ոչ, բայց վստահեցնում եմ, որ ցանկացած դեպքում մենք զոհերից ունենում ենք հաղորդումներ, առարևույթ զոհերից ունենում ենք հաղորդումներ, և վստահ եմ, ոստիկանությունը իր իրավասության շրջանակներում և հետագայում արդեն քնչական մարմինները իրենց իրավասության շրջանակներում համապատասխան արձագանք են ապահովում։ Եթե լինեն հիմքեր ծառայողական քննության, ապա դա ևս իրականացում։ Համեցեք, ունեք արձագանք, խնդրեմ։ Շնորհակալություն, Տիկին Սարգսյան, բնականաբար, քանի որ ոստիկանության բարեփոխումները մեր ամենակարևոր բարեփոխումներից մեկն է, և բնականաբար նաև չենք ցանկանա, որ որևէ գործողությամբ այս բարեփոխումները ստվերվեն, և ուստի մենք նաև պետք է մեր զգուշավորությամբ և նաև հետևողական աշխատանքով հասկանանք, թե որքան արդյունավետ են այդ գործողությունները։ Նորից եմ կրկնում, քննարկման ենթակա չէ հանցավորության դեմ պայքարը և դրան դեմ ուղված մեթոդները, բայց իհարկե դա չի կարող ուղեկցվել անձանց նկատմամբ բռնությամբ, և ես իհարկե ձեզ կոչ եմ անում նաև գրավոր հարցում կուղարկեմ, որպեսզի հետևողական լինենք, հասկանալու համար եղել է արդյոք բռնություն այնուամենայնիվ, և եթե նաև չկա, որպեսզի այս ստվերի մասը, հա, այսինքն ստվեր չգցենք այս բարեփոխման վրա։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ շատ, Տիկին Բաթյան, կարևոր ընդգծման համար, երբ որ գրավոր հարցում ուղարկեք, արդեն միասին նաև աշխատանքային կարգով կքննարկենք, բայց նաև կցանկանայի հստակ լինի այն հանգամանքը, որ մենք պետք է հասկանանք, թե նաև ինչպիսի ուժի կիրառման մասին է խոսքը, եթե համաչափության սահմաններում է, բնականաբար այստեղ երկրորդ կարծիք լինել չի կարող, եթե լինի նաև սահմանազանցում, ապա այստեղ միանշանակ համաձայն եմ, որ անելիք ունենք անելու և հետևողական կլինենք։